Ռոբերտ Քոչարյանը ամեն կերպ փորձ է անում ռևանշիստական, վրեժխնդիր ձևով, այսպես ասած, ինչպես ասում են, թոզ փչել, ցանկալի ներկայացնել իրականանալի տեղ եւ ամեն կերպ փնովել այն խաղաղությունը, որը կա հիմա Հայաստանում, որը թեկուզ ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետության, ուրեմն գերատեսչական կառավարության գերատեսչությունների եւ Միացյալ Նահանգների վարչակազմի, ընդ որում երկու նախորդ եւ ներկա վարչակազմերի տևական, ուրեմն երկարատև աշխատանքների, բանակցությունների, դիվանագիտական ձեռքբերումների ընթացքում։ Գիտեք, Ռոբերտ Քոչարյանը շատ գեղեցիկ ձևով կարող է ասել նաև, որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Ռոբերտ Քոչարյանը նույնիսկ ծաղրում է, սարկաստիկ ոճով, լամպունային ոճով ծաղրում է, երբ որ, ասենք, վարչապետը կուսակցական, ներկուսակցական քարոզչության շրջանակ, ներկուսակցական հանդիպումների շրջանակներում, ասենք, ուտում է եգիպտացորեն կամ ուտում է կարկանդակ։ Դե գիտեք, Նարեկ ջան, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից մեր երկրի ղեկավարները կերել են մարդկանց եւ կերել են մարդու գլուխ։